ներողություն եմ խնդրում, բայց հարցի սկզբում ստիպած եմ անդրադառնալ Անդրանիկ Քոչյանի հայտարարություններից մեկին։ Նա մասնավորապես նշել է, որ ապրիլյանի ժամանակ հիմնական բացթողումները եղել են պետական կառավարման մեջ, և բանակը տևական ժամանակ սպասել է Գերագույն գլխավոր հրամանատարի կողմից իջեցրած հրահանգին։ Խնդրում եմ ձեզ նշել, ինչու հրահանգը միանգամից չի իջեցվել, արդյոք նման խնդիր եղել է։ Ես նախ այդպիսի հայտարարության ծանոթ չեմ, և երկրորդ, մենք պայմանավորվեցինք, որ չենք անդրադառնալու հանձնաժողովի անդամների, այդ թվում նաև հանձնաժողովի նախագահի հայտարարություններին, որտեղ դրանք պահիտակարված հայտարարություններ են երևի, և եթե այդ ձևակերպումները տեղ գտնեն հանձնաժողովի զեկույցի մեջ, ապա մենք անպայման դրանք անդրադառնանք։ Անկախ հանձնաժողովի նախագահի հնչեցրած մտքին, ասեմ ձեզ հետևյալը, որ ռազմական գործողությունները սկսվելու պահին ես գտնվում էի Ինքնաթիռում, Միացյալ Նահանգներից վերադառնում էի Հայաստան, և ինձ Ինքնաթիռում են զեկուցել ռազմական գործողությունների սկսվելու մասին, և այդ զեկույցի ընթացքում պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ինձ տեղեկացրել է, որ արդեն գործողության մեջ է դրված մեր պաշտպանական օպերացիայի պլանը։ Այսինքն, ինչ հրամանի մասին է խոսքը։ Առավելագույն ես պետք է հրամանտայի, որ գործողության մեջ դրեք այդ պլանը։ Այդ պլանը արդեն գործողության մեջ էր, և ի պատիվ պաշտպանության նախարարության և գլխավոր շտաբի կարող եմ ասել, որ բոլոր ժամկետները ամբողջովին պահպանվել են։ Այսինքն, այդ միջոցառումների պլանը ընթացել է ճիշտ հումով, սկսած այն պահից, երբ որ գործողության մեջ են դրանք դրվել։ Եվ իհարկե, ռազմական գործողությունների սկիզբը ինչ-որ չափով նաև անակնկալ էր, և միգուցե ոչ ինչ-որ չափով, այո, անակնկալ էր, միշտ այդպես է լինում։ Ցանկացած վատ բանի սպասելիս, նույնիսկ այդ վատ բանը երբ վրա է հասնում, անակնկալ է լինում։ Իսկ զինված ուժերում կոնկրետ այդ պաշտպանությունն իրականացնելու ընթացքում բազմաթիվ խնդիրներ կան։ Մենք չենք կարող ամեն օր մեր բոլոր դիրքերում ունենալ բավարար քանակությամբ զինվորներ, չենք կարող, որովհետև պաշտպանության այդ հատվածները այնքան մեծ են, որ մենք չենք կարող ամեն օր, նորից եմ կրկնում, անհրաժեշտ քանակությամբ, պաշտպանության համար եմ ասում, ոչ թե պահպանության, ունենալ զինվորներ։ Ի վերջո այդ զինվորները պետք է հանգստանան, ի վերջո այդ զինվորները պետք է մարտական պատրաստության զբաղվեն, և այլ հանգամանքներ էլ կան։ Բայց մեր բանակը այնքան կազմակերպված գտնվեց, որ շատ արագ լուրջ հակահարված հասցրեց ու թշնամին ընկրկեց բառից բուն իմաստով։ Այնպես որ որևէ, այսպես ասած, ուղիղ հրաման պաշտպանվելու նույնիսկ ծիծաղելի է, որ չի եղել, այս բան չէր կարող ունենալ։